Գևորգ Հովհաննիսյանին ավտովթարից հետո ծանր վիճակով տեղափոխել էին Էրեբունի բժշկական կենտրոն։ Անմիջապես կատարվել էր համակարգչային տոմոգրաֆիկ հետազոտություն և պարզվել, հարվածի պատճառով առաջացել է պարանոցային առաջին և երկրորդ ողերի մեծ տեղաշարժով հոդախախտ։ Բացի այդ, պարանոցի երկրորդ ողի լուրջ կոտրվածքի պատճառով կյանքի սպառնալիք կա։ Սա վանկայուն վիճակ է պարանոցի համար, քիչ է համատաբար հանդիպում, վտանգավոր իրավիճակ է, որտեղ շատ հեշտությամբ դա սա բերում է պարալիզված վիճակի, ընդհուպ շատ արագ մահվան անգամ, քանի որ ողնուղեղային կարևորագույն կենտրոնները հեշտությամբ վնասվում են այսպիսի կոտրվածքների ժամանակ։ Այսպիսի վիրահատություն տասնամյակների աշխատանքային փորձի ընթացքում ողնաշարի պաթոլոգիայի ծառայության ղեկավար Կարապետ Մոմջանը դեռևս չէր կատարել։ Դեպքը բացառիկ է թե վնասվածքի տեսակով, թե վիրահատական մեթոդով։ Բացի այդ, այսպիսի միջամտությունների համար հարկավոր են գործիքներ, որոնք Հայաստանում չկան։ Սակայն հետաքրքիր զուգադիպությամբ մեկ ամիս առաջ մեկ այլ հիվանդի համար նման գործիքներ բժիշկը պատվիրել էր։ Մեծ ռիսկերի գիտակցությամբ բժիշկը որոշեց կատարել վիրահատությունը, քանի որ հակառակ դեպքում երիտասարդ տղայի կյանքը վտանգված էր ամեն րոպե։ Վիրահատության համար անհարմար տեղ է, որտեղ խաչվում է ներվը, անոթը, ողնուղեղը և շատ այսպես նեղ զոնայում են այդ ամենը, պետք է խնայես թե ներվը, թե անոթը և մյուս կողմից ողնուղեղը այդ նեղ զոնայում։ Իմանալով դա աշխատում ես չանել նմանատիպ իրացուներ, բայց ըստ անհրաժեշտության բնականաբար այսպիսի անհրաժեշտություն ծագել էր այս հիվանդի հետ կապված և մեզ հաջողությամբ հաջողվեց իրականացնել, ամրացնել, ուղղել ամբողջ պարանոցը։ Այս վիրահատության ընթացքում ողնաշարի պարանոցային հատվածում տեղադրվում են 4 պտուտակներ, սա պահանջում է գերագույն զգուշություն, քանի որ շատ փոքր վիրահատական հատվածում անոթը, նյարդը, ողնուղեղը վնասելու մեծ ռիսկեր կան։ Փորձառությունը արդեն վախերի չի հասցնում, բայց զգուշության, գերագույն զգուշության, ասենք, անպայման, որովհետև այդպիսի անհարմար նեղ զոնայում ընդամենը տեղադրվել են 4 պտուտակներ, բայց 4-ն էլ բարդ տեղում են, 4-ն էլ բարդ ձևով են տեղադրվում, հատուկ ձևով, հատուկ անկյուններով։ Ռիսկերը այնքան մեծ են, որ միայն խիստ անհրաժեշտության դեպքում պետք է գնալ նմանատիպ իրացում։ Առաջ երկրորդ ողերի տրանսպեզիկուլար ֆիքսացիա է կոչվում, դրա դեպքում պտուտակներ են մտցվում ըստ տեղակայման անատոմիական ուղեցույցերով, պտուտակներ են դրվում երկու ողերի միջև և ամրացվում են երկու ողերը միմյանց։ Այդ պատճառով, քանի որ առաջի ողը երկրորդին ամուր ամրացված է, պարանոցի պտտական շարժումը խիստ ուժում են։ Սովորաբար նման դեպքերի ժամանակ հաճախ հնարավոր չի լինում հիվանդին բժշկական կենտրոն հասցնել։ Մահվան հավանականությունը մեծ է, ուստի վիրահատարան մտնել, գիտակցելով ռիսկերը, բժշկի համար հեշտ չէր։ Ստրես, հոգնածություն, դժվար անհանգստություն, բուն վիրահատություն անելուց հետո ոնց կլինի, ինչ կլինի, անհանգստություններ կան, բայց քանի որ նմանատիպ վիրահատություններ շատ են կարևոր, այլ տեսակի, բայց մոտ են դրանք, հա, այդ պտուտակների տեղադրում, ուղղությունների ճշտում և այլն, որոնք պետք է ահաբուտություն ապրել դրա համար մենք, ես գրկում եմ, որ իրավունք ունենք նաև դրա անելու։ Վերջնական բուժզննումից հետո հիվանդը տուն է գնում, կյանքի վտանգ չկա, առողջությանը ևս։ Միակ անհարմարությունը պարանոցի սահմանափակ շարժունակությունն է, որը սակայն մեկ տարի հետո այլևս նրան չի անհանգստացնի։